խնդրեց, ասեց նա տարբերացուցիչի համախնդրելու հանձնաժողովի նախագահ տեղադրված անդամ վերջատու։ Էսի ինքս տալկանջում ես պետք է մոտենայի չհասցրեցի մի մոտեցի։ Գեջա դուստե չէ, տարեկում մարդը տարեզին դպայ։ Եթե մեկին դա ընդմարը սավատանջը հանձնաժողովի անդամակալ Ավելի ուշ Գոհարը Վեզիրյան եկավ 4-րդ իշխանության եւ Հայկից Տաթևներ Մեսրոպյան։ Այստեղ բավական շատ մարդ կար պատգամավոր Լյովա Սարգսյանը, Արաբկիրի պատգամավոր, եւ իր հետ բավական մարդ կար ընտրատեղամասում։ Ես հարցրեցի պարոն Սարգսյան, դուք Արաբկիրում չեք ընտրում, դուք այնտեղի ընտրող չեք, ինքը ինձ պատասխանեց, որ ես 25 տեղ տուն ունեմ, որտեղ կուզեմ այնտեղ կընտրեմ։ Հետո Գոհարը ինքը քանի որ արդեն ընտրել վերջացրել էր, Գոհարը ասեց դուրս եկեք ընտրատեղամասից, այդ ամբողջ շատ մարդ կար մի խոսքով ընտրատեղամասում, ինքը շատ կոպիտ պատասխանեց Գոհարին, թե դու պետք է ինձ ասես, ես ինչ անեմ, դու ով ես, որ ինձ ասես, սենց բաներ, հետո սկսվեց արդեն հայհոյանքները, ամենավերջին հայհոյանքները տվեց լրագրողներին, այդ թվում Գոհարին, հետո Գոհարը մի երկու բան պատասխանեց, ինչ-որ բաներ ասեց, ես հիմա չեմ հիշում, ասեց հիմար, թե ինչ-որ տենց մի բան ասեց, դրա այդ խոսքի վրա նրա հետ գտնվող հաղթանդամ տղամարդիկ հարցակվեցին ու քացով Գոհարին սկսեցին ծեծել, այստեղ, հենց այստեղ, ոստիկանները չէին խառնվում, մարդիկ չէին խառնում, բոլորը սկսեցին ծեծել, խփեցին նաև Հայք օրաթերթի լրագրող Տաթև Մեսրոպյանի թևին, հետո Լյովա Սարգսյան վերցրեց իմ դիկտաֆոնը, խլեց հայհոյելով, խլեց իմ դիկտաֆոնը ու տարավ իր հետ։ Հիմա ես դիկտաֆոն չունեմ, չեմ կարողանում աշխատել։ Մինչև հիմա իմ դիկտաֆոնը հայտնի չի ուր է։ Ասեմ, որ տեղամասի հանձնաժողովի նախագահն էլ է բավական կոպիտ վերաբերվում լրագրողների հետ, մեզ հետ բավական կոպիտ վերաբերվեց, ես պարտավոր չեմ պատասխանել քո հարցերին, ինչ որ այդ կարգի խոսակցություններ էր վարում։ Մի խոսքով, հետո եկավ ոստիկանները որևէ կերպ այդ միջադեպին չմիջամտեցին, նենց իրենց շառը քաշած, հետո եկավ կենտրոնի ոստիկանապետը, մենք ասեցինք ինչ է կատարվել ու Գոհար Վեզիրյանը գնաց բաժին։ Իսկ Լյովը դրանից առաջ շատ հանգիստ գնացել էր իր շրջապատի հետ, Լյովա Սարգսյանը հանգիստ գնացել էր։ Դե չէ, հիմա այստեղ մարդիկ կա համարը, իսկ այն ժամանակ լիքը մարդիկ էին, լիքը իր հետ անձնակազմ կար, այսպես ասած, լիքը տղամարդիկ կային ու մի խոսքով այդ միջադեպը եղավ ու ոչ ոք չմիջամտեց։